Ռուսաստանը հերթական սահմանափակումներն է կիրառում հայկական արտադրանքի նկատմամբ, սակայն դատելով ռուս պաշտոնյաների հայտարարություններից այս գործողությունները ոչ թե որակական խնդիրներով են պայմանավորված, այլ քաղաքական ենթատեքստ ունեն։ Ռուսաստանի Դաշնության տնտեսական զարգացման նախարար Մաքսիմ Ռեշետնիկովը հայտարարել է, թե հայկական ապրանքների ներմուծման սահմանափակումները նպատակ ունեն կանխելու բացասական զարգացումները։ Նրա խոսքով գյուղատնտեսական ոլորտի սահմանափակումները Ռուսաստանի համար էական նշանակություն չունեն, իսկ առավել զգայուն կարող են լինել գազի հետ կապված հարցերը։ Փաստացի Ռուսաստանի Դաշնության նախարարն ընդունում է, որ խնդիրը ստանդարտների անհամապատասխանությունը չէ, այլ քաղաքական մեսիջ է։ Հիշեցնենք, որ Ռոսպոտրեբնադզորը արգելել է 64.5 միլիոն շիշ ջերմուկ հանքային ջրի իրացումը, հայտարարելով, թե ջրում գերազանցված են հիդրոկարբոնատների, քլորի եւ սուլֆատների թույլատրելի չափերը։ Նկատենք, դեռ օրեր առաջ էր արգելվել ջերմուկի ներմուծումն ու վաճառքը Ռուսաստանում։ Բացի այդ, սահմանափակումներ են կիրառվել նաեւ Հայաստանից ծաղիկների, ալկոհոլային որոշ խմիչքների, ինչպես նաեւ լոլիկի, վարունգի, պղպեղի, կանաչեղենի եւ ելակի ներմուծման նկատմամբ։ Սննդամթերքի անվտանգության տեսչությունից Ռադար Արմենիային հայտնեցին, որ պատրաստ են ջերմուկ գրուպի լաբորատոր փորձագիտական արդյունքները եւ դրանք համապատասխանում են Մաքսային միության տեխնիկական կանոնակարգերին։ Ինչ վերաբերում է Ռոսսելխոզնadzորի հայտարարությանը, այո, տեսչական մարմինը մայիսի 28-ին ծանուցում է ստացել այն մասին, որ մայիսի 30-ից ժամանակավորապես սահմանափակումներ են գործելու Հայաստանից արտահանվող լոլիկի, վարունգի, պղպեղի, կանաչեղենի եւ ելակի ներկրման նկատմամբ։ Տեսչական մարմնի ղեկավարը սկսել է բանակցությունները, արդյունքները առաջիկայում կհրապարակվեն, առաջիկա մեկ շաբաթվա ընթացքում կհասկանանք խնդիրը որտեղ է եւ ըստ այդմ կփորձենք կարգավորումներն իրականացնել։ Տեսչական մարմնից հայտնեցին նաև, որ բուսաբուծական եւ ձկնաբուծական ձեռնարկություններում 21-ից 27 օր ռուս գործընկերների հետ համատեղ անցկացված ստուգումների արդյունքները դեռևս չեն ամփոփել։ Դրանք նույնպես կներկայացվեն ամփոփելուց հետո։ Մինչ այդ քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանը կարծում է, խնդիրը ոչ թե որակական չափանիշներն են, այլ քաղաքական ճնշումը Հայաստանի նկատմամբ։ Սա նորություն չէ Ռուսաստանի դերագիրն է, ես ցանկանում եմ հիշեցնել, որ 20-22 տարի առաջ Վրաստանում, երբ Վրաստանը որոշ քայլեր էր անում դեպի արևմուտք, Վրաստանի հանքային ջուրը բորժոմին եւս նմանատիպ խնդիրների առաջ էր կանգնել Ռուսաստանում, ըստ ինչ-որ բան էին գտել բորժոմի մեջ, հետո հենց որ իրավիճակը կայունացավ, բարձրացավ, որ բորժոմի մեջ ոչ մի խնդիր չկա, մեր մոտ այդպես կլինի, հենց որ իրավիճակը կայունանա։ Քաղաքագետի համոզմամբ առաջիկա օրերին ճնշումները կարող են ավելի խորանալ, կապված Հայաստանում նախընտրական ժամանակաշրջանի հետ։ Միաժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, թե ստեղծված իրավիճակը պետք է դառնա հնարավորություն բարձրացնելու հայկական արտադրանքի որակն ու նոր շուկաներ որոնելու համար։ Մեր բոլոր գործընկերներին ես 2018 թվականից այդ ուղերձը հղում եմ, որ բոլոր ապրանքները պետք է արտադրվեն ստանդարտներին համապատասխան։ Ցանկացած ապրանք, որ ստանդարտից դուրս է, մենք չենք պատրաստվում մեր ինքնիշխանության հաշվին ստանդարտներին չհամապատասխանող ապրանքներ արտահանման աջակցել։ Մենք պատրաստվում ենք աջակցել բոլոր այն արտադրողներին, ովքեր ստանդարտներին համապատասխան արտադրանք են արտադրում։ Իսկ ստանդարտներին համապատասխան արտադրանքի համար 7 միլիարդանոց շուկա կա աշխարհում։ Ռոբերտ Ղևոնդյանը նշում է, որ Ռուսաստանը չնայած սահմանափակումներին ամբողջությամբ չի կարող հրաժարվել Հայաստանի միջոցով իրականացվող որոշ մատակարարումներից։ Շատ ապրանքներ կան, որոնք Հայաստանի միջոցով են Ռուսաստան գնում, եւ սա էլ Հայաստանի լծակն է Ռուսաստանի վրա ազդեցություն ունենալու։ Մյուս երկրներ չեն գնում, որովհետեւ այս երկրները ուղղակի չեն վաճառում այդ ապրանքները Ռուսաստանին, դրանք վաճառիչների տակ գտնվող ապրանքներ չեն, բայց ապրանքները, որոնց տերը չեն ցանկանում, որ այս ապրանքը ուղիղ հայտնվել Ռուսաստանում, բայց Տաշկենտ փակում է Հայաստանի միջոցով է հայտնվում։ Բազմաթիվ նման ապրանքներ են կարող տեսնել տեխնիկայից վերջացած ենթահային ապրանքներով։ Փորձագետների գնահատմամբ այս փուլում տնտեսական սահմանափակումներն առավելապես քաղաքական ուղերձ են, ուղղված Հայաստանի արտաքին քաղաքական ընթացքին։ Նարնե Ղուկասյան, Ռադար Արմենիա։